Կոմիտասի 145-րդ տարեդարձին նրա անունը կրող Պանթեոնում կոմպոզիտոր Արզես Ոսկանյանը նշեց, որ ցավալի է, որ հիմա վերափոխվում են վարպետի երաժշտությունը։ Նրա խոսքով դա անեծք է մեզ համար եւ պետք չէ ձերտալ Կոմիտասին։ Կոմիտասը մեզ համար ոչ միայն կոմպոզիտոր է, ոչ միայն երգիչ է, ոչ միայն խմբավար է, երաժշտագետ է, Կոմիտասը մեզ համար մի աներևակայելի գործ կատարեց, երևի ասումատը խառնել, որ միջնադարը, որը մենք բացարձակապես հեռացել ենք միջնադարյան երաժշտությունից, միջնադարյան գրելաձևից, այդ դեպքում նաև խազագրությունից, Կոմիտասը վերակենդանացեց։ Մի մարդ, որը ստեղծեց մեր կոմպոզիտորական դպրոցը, տվեց մեր արժեքներին հստակ գնահատական, ասելով, որ մենք եվրոպական արժեքների առաջին հերթին գնահատող ենք, մեր ինքնությունը զտարուն մեզ վերադարձրեց եւ կարծում եմ, որ նույնիսկ դժվար է ասել, թե նա ինչ էր, նա կոմպոզիտոր, խմբավար, հասարակական գործիչ, գիտնական, թե նա ընդհանրապես, ես կարծում եմ, մեր ժողովրդի համար նա աստված է։ Լինելով էությամբ, բնությամբ արևելի քին պատկանող երաժշտական մտածողություն, դրա վրա կարելի է ստեղծել արևմտյան մտածողության կառույցը, կոմպոզիցիոն։ Դա աննախադեպ մի բան է, պետք է ասեմ ձեզ, եւ վառ օրինակ է արևելք, արևմուտք մշակութային երաժշտական մերձեցումների եւ ընդհանրացման։ Կրոնք վեր աշխարհը Վերջում հավելեմ, որ լրագրողների հարցին, թե հայկական երաժշտական խազերի վերծանումը որ փուլում է, Ոսկանյանը պատասխանեց, որ դեռևս լիովին չի ավարտվել այն։ Հիշեցնեմ, որ խազերի, այսինքն միջնադարյան հայկական ազգային նոտաների տարերն ամենաամփոփ կերպով ուսումնասիրել է Կոմիտասը։